Մայիսի լույս 16-ի գիշերը Երևանի Տիգրան Պետրոսյան փողոցի խանութներից մեկի տեսախցիկն արձանագրել է, թե ինչպես են մի քանի հոգով տեխնիկական միջոցների գործադրմամբ բացում խանութի դուրն ու վճարահաշվարկային տերմինալը դուրս բերում խանութից եւ այն տեղափոխում BMW մակնիշի ավտոմեքենայի մոտ։ Մինչ այդ քրեական ոստիկանության գլխավորու Երևան քաղաքի վարչություններում արդեն իսկ օպերատիվ տվյալներ էին ստացվել խմբի հանցավոր մտադրության մասին։ Ուստի հիշել վարչությունների ինչպես եւ Մաշտոցի ու Էրեբունու բաժինների քրեական հետախույզները բռնեցին նրանց, թույլ չտալով ավարտին հասցնել հանցագործությունը։ 23-26, 27-ամյա երիտասարդներն ու 47-ամյա տղամարդը մեքենայով հանդերձ բերման ենթարկվեցին ոստիկանության Մաշտոցի բաժին ու ձերբակալվեցին։ Մեքենայում հայտնաբերվեց երկաթե լինգը։ Պարզվեց, որ X-ing-ի համարանիշերը գողացել են ժամեր առաջ Իսակովի պողոտայի շենքերից մեկի բակում կայանված Lada մակնիշի ավտոմեքենայի վրայից, և հիշյալ մեքենայի տիրոջից և վճարահաշվարկային տերմինալի տիրոջից ընդունվել են հաղորդումներ։ Դեպքերի հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։